գիտեք, որ մեր մոտ վարորդներ կան երկրում, տարեկան 500 ճանապարհային խախտումներ են անում, մեր մոտ վարորդներ կան 800 խախտում են անում տարեկան, այսինքն հասկանում եք, չէ, օրը 2 հատ խախտում են անում, որը տուգանքի ենթակա է, եւ այսօր համակարգը ինչպես է աշխատում, համակարգը աշխատում է հետեւյալ կերպ, ասում են ախպեր ջան, փողը դու ինչ ուզում ես արա. Այսինքն մարդը կարա, եթե փող ունի, կարող է վճարի ինչքան ուզում է, ոչ ուզում է քշի, դու անընդհատ կտուգանվի, չէ՞։ Ասենք կարող է մեկը լցնի, առավոտ գրպան լցնի, ոչ ուզի քշի անցնի դառնա։ Մենք այդ համակարգը վերացնելու ենք։ Նախ մենք տուգանքի առավելագույն չափն ենք փոխելու։ Այսօր մեր մոտ նույնիսկ շատ բարձր տուգանքներ կան։ Մենք առավելագույն չափը սահմանափակվելու ենք 29,000 դրամով։ Այսինքն մեր մոտ ճանապարհային երթևեկության կանոնների խախտման համար 29,000-ից ավել տուգանք չի լինելու ընդհանրապես։ Բայց մյուս կողմից մենք մարդուն չենք ասելու փողը դուր ինչ ուզում ես անեն։ Բալային համակարգ ենք դնելու։ Ասենք օրինակ հիմա քննարկվում է 9 բալը, այդ քննարկման հարցը 9 կլինի 15 թե 20, դա ուրիշ թեմա է, մասնագետները կուսումնասիրեն, ռացիոնալ թիվը կգտնեն։ Բայց այդ բալային համակարգի իմաստը հետևյալն է. կոպիտ տուգանքների համար այդ բալերից հանվելու են տարեկան, ասենք ենթադրենք 9 բալը, 9 բալի դեպքում խախտումներ են լինելու, որ 3 բալանոց խախտումա լինելու, օրինակ ծանր խախտումը 9 բալից դա արձանագրվելու է մինուս արինելու 3, հետո էլի մի բալանոց խախտում արեց մինուս 1, այսինքն էլեկտրոնային համակարգով դա արձանագրվելու է, երբ որ եկավ հասավ 0 մի տարվա մեջ, այդ վարորդի վարորդական իրավունքը կասեցվելու է, եւ նա որոշ ժամանակով զրկվելու է, եւ սրանով մենք հասնելու ենք նրան, որ լկտի վարորդները զրկվելու են վարորդական իրավունքներից, եւ մեր ճանապարհներին մնալու են նրանք, ովքեր ի վիճակի են կարգապահ վարորդներ լինել։